Արտառոց դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Հունվարի 11-ին ժամը 6:05-ի սահմաններում ոստիկանության Կոտայքի բաժնում օպերատիվ տեղեկություն է ստացվել, որ հիվանդանոցում պացիենտի կողմից բժշկին ծեծի ենթարկելու հետևանքով գլխի գագաթային շրջանի ճակատի, աջ վերին կոպի սալջարդ վերքեր, աջ այտի փափուկ հյուսվածքների սալջարդ քերծվածքներ ախտորոշմամբ Աբովյան բժշկական կենտրոն բուժօգնության է դիմել մի քաղաքացի, հաղորդում է Շամշյանքոմը։ Հիվանդանոց մեկնած ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողները պարզել են, որ բուժօգնության տեղափոխված է Երևանի բնակիչ 66-ամյա Նաիրա Քնե։ Ոստիկանները պարզել են, որ Նաիրա Քն հունվարի 11-ին ժամը 2:30-ի սահմաններում Աբովյան բժշկական կենտրոնի վիրակապարանում Կոտայքի մարզի բնակիչ 18-ամյա ամուրային բուժօգնություն ցուցաբերելու ժամանակ ոտքով հարված է հասցվել կրծքավանդակին և սեղանին դրված մետաղական մատնոցով հարվածել գլխին, պատճառելով մարմնական վնասվածք։ Դեպքի փաստով ոստիկանության Կոտայքի բաժնում փաստաթղթեր են կազմվել, որոնք փոխանցվել են Քննչական կոմիտեի Կոտայքի մարզային քննչական վարչության Աբովյանի քննչական բաժին։ Նաիրա Քն աշխատում է Աբովյան բժշկական կենտրոնում որպես վերակենդանացման բաժանմունքի բժշկուհի։